Լավորում ենք կիմանո թև բազային գծագրի հիման վրա։ Այս մոդելավորված թևը հիմք կհանդիսանա մի շարք մոդելների համար։ Աշխատում ենք մեջքի եւ առջևի դետալների հետ։ Ինչպեսի փոփոխություններ ենք մենք կատարում այս դետալների հետ։ Թեական սեղմոնը տեղափոխում ենք պրոյմա, փակում ենք այն եւ այստեղ կտրում բացում ենք։ Կրծքի սեղմոնը տեղափոխում ենք պրոյմա։ Կրծքի սեղմոնը փակում ենք եւ բացում ենք պրոյմայում։ Ստանում ենք ահա այսպիսի լայն պրոյմա եւ այստեղ լայնությունը կրծքի սեղմոնի խորության հաշվին է, իսկ այստեղ թեական սեղմոնի հաշվին։ Այստեղ ուսի կետը բարձրացնում ենք 0.6 սանտիմետրով վերև եւ գծում ենք ուղիղից ուսի հատվածից։ Ահա այս կետից մեր նոր ստացած կետով գծում եւ շարունակում ենք աջ։ Այս գծի վրա տեղադրում ենք մեր այս կետից, պրոյմայի վերևի այս կետից տեղադրում ենք թևքի լայնությունը, որքան որ դուք նախընտրել եք։ Սա մինչև կարող է լինել այս ծղի կոսկրը, իսկ մինչև դաստակ, կամ էլ մինչև այն երկարությունը, որ դուք նախընտրում եք։ Ես տեղադրեմ 56 սանտիմետր։ Եվ այդ կետում կառուցում ենք ուղիղ անկյուն, որտեղ մենք տեղադրում ենք մեր դաստակի կամ այն մակարդակը, որ դուք մոդելավորել եք, այդ մակարդակի շրջագիծը, բաժանելով երկու հավասար մասի։ Եթե օրինակ 15 սանտիմետր է, ապա դրա երկուսը կլինի 7.5, տեղադրում ենք 7.5։ Սա ստացվում է այդ լայնությունն է մեր։ Այն ուղիղ գծով միացնում ենք մեր այս ներքևի պրոյմայի կետին։ Եվ գեղեցիկ ձևավորում ենք այն կոր գծով։ Չկա այստեղ ինչ-որ մի տեղ, որ կարող եք չափել, ուղղակի աչքաչափով գեղեցիկ կոր եք ձևավորում։ Եվ կտրում ենք մեր այս գծերը։ Ահա այսպիսի դետալ դուք պետք է ստանաք։ Այստեղ կարող եք տալ կտրվածքներ, որպեսզի կարողանաք հեշտ իրար միացնել երկու կողմերը։ Այս կտրվածքները հետո կարելի է տեղափոխել նաև առջևի դետալի վրա։ Մոդելավորում ենք առջևի դետալը։ Մեջքի դետալը դնում ենք այնպես, որ այս ուսի կետը համապատասխանի առջևի ուսի կետին։ Եվ նշում ենք այն։ Այստեղ խորուրդ չի տրվում բարձրացնել, որովհետև այս սեղմոնը բավականին խորն է եւ այն բարձր է ստացվում, բայց նույնպես կարող եք բարձրացնել, որովհետև միշտ իջեցնելը կարելի է 0.6 եւ գծեք այդ մեր ուղիղ գիծը, բայց մի փոքր ձևավորելով այն դեպի այս հատվածը, վզի հիմքի կետը։ Շարունակության վրա տեղադրում ենք մեր թևի երկարությունը։ Այստեղ մենք կառուցում ենք լրիվ նույնը՝ ուղիղ անկյուն, եւ եթե մենք բաժանել ենք երկու հավասար մասի, ապա այստեղ լայնությունը նույնն է։ Ասեմ, որ լայնությունը այստեղ ընտրված է առանց հավելումների, այսինքն ավելոր սանտիմետրների, որ կտա ազատություն։ Դուք կարող եք ավելացնել 1 կամ 2 սանտիմետր ազատության համար, եթե չձգվող կտոր է։ Եվ ձևավորում ենք մեր այդ գիծը։ Ես ուզում եմ սրա վրա ձևավորել, բայց ոնց որ շատ տարբեր են։ Գծում ենք ուղիղ գիծ դեպի պրոյմայի այդ հատվածը եւ կառուցում ենք այդ կորը։ Այստեղ դնում ենք այս չրթվածքները,
Ահա այսպես։ Որպեսզի միացման ժամանակ այս կետերը համապատասխան են։ Կտրում ենք։ Մեր լեկալները պատրաստ են։ Սա երկար թևն է, մինչև դաստակ, բայց մենք կարող ենք այս բազայի հիման վրա արդեն մոդելավորված ստանալ կարճ թևը։ Ինչպես ենք մենք մոդելավորում այս լեկալների հիման վրա կարճ թև կիմանում։